թվում էր ամեն ինչ տեղն անգնում, թվում էր կյանքը նոր է սկսել։ Ես պետք է ընտրեմ, կամ երեխայիս կյանքը, կամ նոնայի։ Բայց ոչինչ երբեք չի մոռացվում։ Պապ, ես այդ բանը չեմ անի, ես չեմ կարող։ Թողու այդ դեպիցս չգա։ Մի անգամ արածդ վատությունը անհետ չի կորչում ու բումերանգի նման հասնում է քեզ։ Հիմա տեսնում ես, որ կարս, որ մենք չենք կարա լուծենք։ Մենք ամենակարող արամյաններս։ Ոչ ոք չի հասկանում իմ ներսում ինչ է կատարվում։ Ոնց թե չենք հասկանում թե ինչ է կատարվում քեզ հետ։ Նայիր ինձ ու կրկնիր ինչ որ ասացիր։ Վահե, ինչ ա եղել։ Լսի Սոն, կներես, որ այս ժամին անհանգստացնում եմ քեզ, բայց ես ուրիշ ոչ մեկին չէի կարող զանգարել։ Իր սենյակում քո տղան է պառկած, ում քո օգնությունն է պետք, ավելի քան երբեք։ Մենք ուղղակի ընկերներ ենք, բայց գիշերվակեսին եկել ես ինձ մոտը։ Ասա, որ ինձ մենակ չես թողնի, չես թողնի, չէ։ Երբեք, իրս քո հետ եմ լսում ես, քո հետ եմ։ Ուշտավոր նորից գտնեմ հավատը։